Մեծ Հայք, Բարձր Հայք, Մեծ Հայքի 15 նահանգները, Բարձր Հայք, Ծոփք, Աղձնիք, Տուրուբերան, Կորջայք, Մոկ, Պարսկահայք, Վասպուրական, Սյունիք, Արցախ, Փայտակարան, Տայք, Գուգարք, Ուտիք, Այրարատ։ Մեծ Հայքի հայոց թագավորությունը բաժանվել է երկու անգամ։ Մեծ Հայքի թագավորությունը առաջին անգամ բաժանվել է 387 թվին, առաջի բաժանում, Հռոմի ու Սասանյան Պարսկաստանի միջև։ Հռոմի ու Սասանյան Պարսկաստան միջև։ Բանը 20%-ը Մեծ Հայքի անցել է Հռոմին, 80%-ը Պարսկաստանին։ Երկրորդ բաժանումը տեղի է ունեցել 591 թվին։ Այս անգամ Մեծ Հայքը, Հայկի թագավորությունը բաժանվել է Բյուզանդիայի ու Սասանյան Պարսկաստանի միջև։ Բյուզանդիային անցել է Մեծ Հայքի 70-ից 75%-ը։